Şehirli ayrı nakit. İnspek yerkor araç. Ուշ ժամի գիշերվա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, Արցախի քաղաքացիները, մեր բոլոր հայրենակիցները, մեր երկրում տարբեր պաշտոնների վրա գտնվող գործիչները անակնկալ լսեցին մեկ լուր, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը գաղտագողի ստորագրել է մի փաստաթուղթ, ստորագրել է Ադրբեջանի նախագահի հետ համատեղ հայտարարություն, Արցախի թերքատման բոլորը շոկի մեջ էին, բոլորը անակնկալի մեջ էին, բայց որքան էլ զարմանալի է, հաջորդ օրը Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, տարածքային ամբողջականության, անվտանգության երաշխավոր, Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հայտարարել, որ առավոտյան մամուլից է տեղեկացել դեպքերի զարգացման մասին։ Սա առնվազն խոսում է մեկ բանի մասին. Մեր երկրում Հայաստանի վարչապետը գործում է ինքնագլուխ, գործում է առանց սահմանադրական պահանջների, գործում է առանց իշխանության լիակատար համագործակցության, որը տարիներ շարունակ, 2.5 տարի արդեն իր մեջ բազում վտանգներ էր պարունակում, և այդ վտանգներից ամենակարևորը երեք չառաջորդը տեղի ունեցավ այդ չարաբաստիկ դավաճանական հայտարարությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահը, մեր սահմանադրության երաշխավորը, տարածքային ամբողջականության երաշխավորը ոչ թե միայն մեկ առանձին հայտարարությամբ, առանձին խորհրդակցություններով պետք է խոսի, պետք է ակնարկի, որ իրեն բանի տեղ չեն դրել, որ իրեն չեն խորհրդակցել, այլ դիմի սահմանադրությամբ իրեն նստաված, իրեն տրված բոլոր լիազորությունների շրջանակում։ Նախագահը պարտավոր է, պարտավոր է ոչ թե բողոքել, որ լիազորություն չունի, այլ օգտվի այն բոլոր լիազորությունների, և հիմա էլ ուշ չէ, հիմա էլ ուշ չէ ժողովրդին ուղերձով դիմելու Հայաստանի վարչապետին կոչով այլ քաղաքական գործողություններ իրականացնելու, որովհետև մեր ժողովրդին տրված է ժամանակ 4 օրից իրականանալու է արդեն այն դավաճանական ծրագիրը, որը հետո այլևս անկախացելի հետևանքները ունենալու, հետևանքներ ոչ միայն այսօրվա, վաղվա, առաջիկա 5-10-15 տարիների համար, այլ երկար տասնամյակներ ու հարյուրամյակներ 2020 թվականը մեր պատմության դասագրքերում դաջվելու է որպես դավաճանական համաձայնության արդյունքում մեր ազատագրված հայ իրենիքի կորստի տարեթի։ Դա պետք է բացառել, բացառելու առաջին քայլն է Հայաստանի Հանրապետության վարչապետը, որը դրժեց 2.5 տարի առաջ իր տրված խոստումը, առանց ժողովրդի հետ խորհրդակցելու, առանց հանրաքվեի, առանց քննարկումների չկատարել որևէ գործողություն Արցախի հարցով, բայց 2.5 տարվա ընթացքում իր բոլոր հայտարարությունները ուրանալով իրեն տրված պարտականությունների շրջանակում իր լիազորությունները, ուրանալով տղամարդկային իր խոստումը, նա 2 օր առաջ գաղտագողի ստորագրեց փաստաթղթի տակ, և հայրենիք տվողը, հայրենիքը թուրքացման տվողը իրավունք չունի շարունակել պաշտոնավարել։ Կրկնում եմ, ինչպես այսօր հանրահավաքում ասեցի, 2.5 տարվա ընթացքում բազմաթիվ զանցանքներ ու հանցանքներ տեսան, շատերի հետ համակերպեցին, շատերը քննադատեցին, շատերի դեմ բողոքեցին, բայց ասեցին, լավ, սա էլ կներվի, սա էլ կուլ կգնա, կգան վաղ ընտրություններ, կգա ժամանակ հաշվե քննության, կգա ժամանակ հաշիվ պահանջելու,
քաղաքակիրթ հաշիվ պահանջելու, բայց երկու օր առաջվա տեղի ունեցածը այլևս անդառնալի հետևանք է ունենալու մեր հայրենիքի, մեր ողջ համաշխարհային հայրենակիցների համար, հայրենակիցներ, որոնք մեկ մարդու պես 50 օր շարունակ դարձել էին զինվոր աշխարհի բոլոր անկյուններում, և այդ իսկ պատճառով այլևս ներում չկա այն քայլին, որ իրականացրեց Հայաստանի վարչապետը. Օր առաջ, վայրկյան ժամ առաջ նա պետք է հեռանա, և այդ հեռացման գործում իր դերն ունի ազգային ժողովը, հանձինս քաղաքական մեծամասնության, Լուսավոր Հայաստանի և Բարգավաճ Հայաստանի խմբակցությունների. Բարգավաճ Հայաստանն արդեն նախաձեռնել է արտահերթ նիստ վարչապետին անվստահություն հայտնելու նախաձեռնությամբ. Ցավոք, մինչև այս պահը ոչ իմ քայլի պատգամավորներից որևէ մեկը, ոչ Լուսավոր Հայաստանի պատգամավորները չունեցան այդ համարձակությունը իրենց քվեով արտահերթ նիստիների հետ մասնակցությամբ բացառելու մեր ազատագրված հայրենիքի մի մասի ադրբեջանացմանը, բացառելու թուրքացումը, որի մեկնարկը վարչապետ Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ տրվելու է 4 օր հետո, տրվելու է դադիվանքով, տրվելու է Շուշիով, տրվելու է Հադրութով, որը երբեք մեր ժողովուրդը չի ներելու, ոչ իրեն, ոչ ամեն մեկի իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, և այդ պատճառով բոլորս պարտավոր ենք մեկտեղվել, բոլորս պարտավոր ենք մեր ոչը ասել, մեր մերժման խոսքն ասել, որպեսզի պարզ դառնա, որ մեր ժողովրդին չի կարելի նման կապիտուլացիոն պայմանագիր պարտադրել, նույնիսկ ոչ թե պայմանագիր, այլ համատեղ հայտարարություն, որն իրավական որևէ ուժ չունի, որը որևէ հետևանք չի կարող ունենալ. Ցավոք, սրտի դրա իրավական ուժը միայն մեկ մարդու ստորագրությունն է, որը ստորագրել է իբրև Հայաստանի Հանրապետության վարչապետ, և նա պետք է դադարի գործել իբրև Հայաստանի Հանրապետության վարչապետ. Նրա փրկությունը հետագայում հայ ժողովրդի պատմության դասագրքերում նրան իբրև դավաճան հիշատակումից խուսափումը մեկ ելք ունի. Նիկոլը պետք է հեռանա, քանի որ դրժել է իր խոստումը,